muzes. Beres. Nu ies iecus cam tasi. Ai, am paiman ar avut ce-am căgas. Lin n-a cam ce să hăbări. A, ies el Kiova cam ce am zemi ac ceam. Kiova cam lin n-a cam de nu-i n-a el ii ar tăpață. Dăha, mai hosum ei, ce? E ha hosați, e de zi ce am hangar. E spet că mă tem, dar oi mă, tu hosați. De la, tu gândeam, mama în papa ne că barăbis. E la vampa, man. Hai, oi. Es im hertel, bă, ce schi ne elim ta. Lăsă te la cea. Pați, bocici vor ta nore din kner. Es gânică? Mhm. Păi, tot ok. La, spasi, mă casă încă mă ies. Կարող եք գնալ ես վաղը գա։ Ասում եմ սպասի, կասեմ կմտնես, լավ։ Կներեք տիկի շատոյա։ Չեն կանում աստեղ։ Համա շոր ենք ընտրում։ Լոպե, դու ուզում ես ինձ համա շոր առնել։ Հա ինչ է եղել որ։ Չէ։ Բայց ինչի չէ, ինչ վատ բան կա դրա մեջ։ Կարող եմ քեզ մի բան խնդրել։ Ինչ ուզես։ Ես չեմ սիրում, երբ ինձ համար ինչ-որ բան են անում, հատկապես նման կարգի։ Նելի, ես սրտանց եմ ուզում։ Ես ուզում եմ, որ իմ ընկերուհին օրինակ օրինակ է շորը հագնի։ Միշտ ես եմ իմ հագուստի համար վճարում, ու ես եմ որոշում, որտեղ ինչ հագնեմ։ Նելի, խնդրում եմ քեզ, այլ նման բան չանես։ Լավ կներես։ Ես ուղղակի մտածում եմ, որ դու ուրախան ես։ Ես սովոր չեմ ուրիշի հաշվին հագնել։ Նելի, ինչ ես խոսում։ Լավ, եթե ես շորը քեզ դուր ա գալիս, ես հա կկործեմ։ Բայց ինքս եմ գնելու։ Պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։ Հա պարտախ չիք։ Գեր, մենակ սրա տակի թելնով աչաս։ Լավ էլ կելնեմ, արա դե ոտենց խոսալով չի։ Ես իմը փող ունեմ, կուրս կգնեմ ու ամեն ինչ լավ կլինի։ Ախպեր, դու հասկացի, մեկը պետքա, որ քո մամայի կողքին լինի։ Քո մամային պահի, խնամի, չես հասկանում այդ կանը։ Արդյոք ես մարդ կվարձեմ։ Արա եվ ու մարդ վարձելով չի։ Այդո դրա տակի թոնց ես դուրս գալու։ Հասկացեմ, որ մարդ կվարձես։ Դու որ մարդ վարձես, չես կար այդքան փոխտաս։ Ու առավոտի ծիրիկունը քո գործերով ես լինելու։ Այդ մեկը պրոբլեմա։ Ուզում եմ ասեմ, որ դու չես կարա։ Ու դեռ պետի դպրոց գնաս, վերականգնություն ունենք անցնելու և մտած ելի մի քիչ դրանց մասին։ Է, արդյոք եթե ասում ես, որ լրիվ գժվեմ։ Լսի, Գևոր, կամ հորդ ես ասում, որ մամայի տիրություն անի, կամ էլ տանում ես հիվանդանոց, թե բժիշկների հսկողության տակ լինի։ Արդյոք նենց է դուրս գալի, որ ես էլ եմ հորս պես վարվում։ Գև, այդ միակ ճիշտ քայլն է։ Բա որ գնանք դպրոց, մորդ մի բան պատահի։ Այդ վախտին չես անելու, կարաս ասես։ Չէ, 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 արդյոք, մետ ուրիշ բան մտածի։ Ես մենակ այդ կարան մտածան, ուրիշ բան չեմ կարան։ Բարև, Արման։
Բարև։ Ինչ հաճելի ու անսպասելի հանդիպում։ Նանը ես չեմ կարող ասել։ Իսկ ինչ կարող ես ասել։ Կարող եմ ասել ոչ հաճելի եւ տհաճ հանդիպում։ Լավ։ Իսկ քեզ ընդհանրապես չի հետաքրքրում, թե ոնց է քո երեխան։ Եթե մի բան ինձ չի հետաքրքրում, ես չեմ հետաքրքրվում։ Չես էլ ուզում տեսնել, հա, ոնց է զարգանում։ Տեսնում եմ։ Չէ, չես տեսնում։ Ուզես թե չուզես, այդ երեխան ծնվելու է, ու դու պարտավոր ես լինելու ընդունես։ Տեսնենք։ Ներեցեք, հղիների համար ինչ ունեք։ Իսկ կոնկրետ ինչ ցանկանաք։ Գիտեք, ոչինչ։